10 տարի շարունակ հանցանքի հետքովը եղել է ոչ թե պարզապես հեռուստահաղորդում, այլ հարթակ, որտեղ խոսվել է ցավոտ թեմաների, չլսված մարդկանց, կոտրված ճակատագրերի եւ երբեմն լռեցված ճշմարտությունների մասին։ Այս տարիների ընթացքում մենք անցել ենք հարյուրավոր պատմությունների, բարդ եւ վտանգավոր նկարահանումների, մարդկային ողբերգությունների եւ արդարության որոնման ճանապարհով։ Մենք եղել ենք այնտեղ, որտեղ հաճախ դժվար է նայել, բայց անհրաժեշտ է խոսել, որովհետև լռությունը երբեմն ավելի վտանգավոր է, քան հենց բուն հանցանքը։ Հանցանքի հետքովը ստեղծվեց մեկ գաղափարով՝ բարձրաձայնել այն, ինչից շատերը խուսափում են եւ փորձել հասկանալ ոչ միայն հանցանքը, այլև դրա պատճառները, հետևանքներն ու մարդկային ճակատագրերը։ Այս 10 տարիների ընթացքում մենք զգացել ենք ձեր վստահությունը, քննադատությունը, աջակցությունը եւ ամենակարևորը ձեր սպասումը։ Հենց դա է եղել մեր ամենամեծ պատասխանատվությունը։ Այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ամբողջ թիմին, լրագրողներին, օպերատորներին, ռեժիսորներին, մոնտաժողներին, բոլոր այն մարդկանց, ովքեր այս տարիներին շարունակ աշխատում են եթերից դուրս, որպեսզի յուրաքանչյուր թողարկում հասնի ձեզ ազնիվ, պատասխանատու եւ պրոֆեսիոնալ կերպով։ Շնորհակալություն նաև մեր հերոսներին, մարդկանց, ովքեր հաճախ ամենածանր պահին վստահել են մեզ իրենց պատմությունները։ Եվ իհարկե շնորհակալություն ձեզ, մեր հեռուստադիտողներին։ Եթե 10 տարի անց հանցանքի հետքովը շարունակում է լինել եթերում, ապա առաջին հերթին հենց ձեր շնորհիվ։ Մենք շարունակում ենք անել նույնը՝ լինել փաստի, իրավունքի եւ մարդու կողքին։ Մարդու իրավունքն ու ազատությունը, պետական ու հասարակական անվտանգությունը հակաիրավական ոտնձգություններից պաշտպանելու նպատակով օրենքով նախատեսվում է պատկան մարմինների կողմից հանցագործությունների հայտնաբերում, բացահայտում, կանխում եւ խափանում։ Գործողություններ, որոնց իրականացումն ու իրազեկումը ուղղակիորեն կապված է զանգվածային լրատվամիջոցների հետ։ Տարիներ առաջ սկսվեց մի ճանապարհ, որի յուրաքանչյուր կանգառում մարդկային ճակատագրեր էին, ցավ, պայքար, կորուստներ, հույս եւ արդարության որոնում։ 10 տարի առաջ ստեղծվեց հանցանքի հետքով հաղորդումը, որի նպատակը միայն հանցագործությունների մասին պատմելը չէր։ Այն ստեղծվեց ճշմարտությունը գտնելու, տուժածի ձայնը լսելի դարձնելու, հասարակությանը փաստերը ներկայացնելու եւ օրենքի ուժը հանրությանը հասկանալի լեզվով փոխանցելու համար։ Այս տարիների ընթացքում հանցանքի հետքովը եղել է այնտեղ, որտեղ հասարակությունը սպասել է պատասխանների։ Այն եղել է ամենաաղմկահարույց հանցագործությունների, ամենաբարդ դատավարությունների, ամենածանր մարդկային պատմությունների եւ ամենակարևոր իրավական գործընթացների կողքին։ Յուրաքանչյուր հաղորդում դարձել է փոքրիկ հետաքննություն, երբեմն նաեւ դատավարություն, բայց միշտ մեծ պատասխանատվությամբ։ Տարիների ընթացքում հաղորդումը անդրադարձել է ամենատարբեր թեմաների, սպանությունների եւ խարդախություններից մինչև կիբերհանցագործություններ, թրաֆիքինգ, ընտանեկան բռնություն, դատական վեճեր եւ հանրային լայն հնչեղություն ստացած բազմաթիվ այլ դեպքեր։ Սակայն ցանկացած թեմայի հիմքում միշտ եղել է մարդը՝ իր ճակատագրով, իր ցավով եւ արդարության հանդեպ իր սպասումով։ Արխիվը զանգ տվեց ինձ, առաջարկեց աշխատել այս հաղորդման շրջանակներում հանցանքի հետքով։ Իհարկե ազնվությամբ կասեմ, չեմ պատկերացրել ինչի մասին է խոսքը, չեմ պատկերացրել ինչ ունեմ անելու, չեմ պատկերացրել ինչպես եմ բախվելու տարատեսակ խնդիրների հետ։ Որոշակի պատկերացում կար, որ քրեական հաղորդում ալնելու, տարբեր դեպքեր են լինելու, ներգրավված ենք լինելու, պետք է փորձենք տարբեր կողմերով լուսաբանել։ Դե սկսեցինք հաղորդումը լուսաբանել, նկարահանել, դժվարությունները շատ էին։ Հավատացեք, ամեն հաղորդումից հետո, եթե իհարկե հաղորդումը խնդիրը վերաբերվում էր երեխաներին ու ընտանիքներին, ամբողջ նկարահանման ընթացքում ես լաց էի լինում։ Ունեինք ընտանիք, որտեղ սպանության դեպքեր եւ պետքա երեխաները խոսեին։ Երեխաները հարցազրույց էին տալիս, ես լացում էի։ Ստիպված էինք լինում դադարեցնել, նորից շարունակել։ Ուղիղ 10 տարի առաջ 2016 թվականին, երբ դեռ Երևանի Պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանող էի, առաջին անգամ հայտնվեցի Կենտրոն հեռուստաընկերությունում հանցանքի հետքով հաղորդաշարի շրջանակներում։ Պրակտիկա, որին հաջորդեց արդեն աշխատանքի առաջարկը։ Իդեպ հպարտությամբ կարող եմ նշել, որ հանցանքի հետքով հաղորդաշարի լրագրողներից ամենահնաբնակն եմ, մարդ, ով աշխատել է բոլոր լրագրողների հետ։ Հարցազրույցի ժամանակ Տաթևը շատ հավանեց, ասեց առաջին հերթին հավանում եմ շատ խոսքդ, ձայնդ եւ այլն պոտենցիալը տեսնում եմ։ Մի խոսքով ասեց ունեմ պայմանավորվածություն նաեւ այլ լրագրողների հետ, բայց այլ լրագրողների արդեն չեմ կանչի, քեզ շատ հավանել եմ, դու վաղվանից կգաս աշխատանքի։ Ես շատ ոգևորված գնում եմ տուն, պատրաստված գալիս եմ հաջորդ օրը աշխատանքի ու պարզվեց, որ ես գալիս եմ գնալու նկարահանման Վանաձորում։
Ճիշտն ասած, ինձ համար էլ դա առաջին անգամ էր, երբ որ ես պիտի մարզերում նկարահանումներ սկսեմ ունենալ լրագրողական, հա, այդ ծովում ես առաջին անգամ բաց ծով եմ դուրս եկել ու չգիտեմ որ ուղղությամբ դեռ պիտի լողամ, բարձվեց պիտի գնամ Վանաձոր նկարահանման։ Իմ մոտ կար դեռ նոր հասունացող այն զգացողությունը, բայց ես տանը չեմ զգուշացրել, որ ես պետք է գնամ Վանաձոր նկարահանման։ Այդ տագնապ կար էլի ինձ մոտ։ Առաջինը մամայիս եմ զանգել ու ասում եմ, գիտես, ասում եմ, ես պետք է գնամ Վանաձոր նկարահանման, չգիտեմ ինչքան ա տևելու, չգիտեմ երբ եմ վերադառնալու, իհարկե շատ հետաքրքիր անցավ, ճանապարհը ֆանտաստիկ հետաքրքիր էր անցնում օպերատորի ու վարորդի հետ, մեր թիմը շատ հետաքրքիր էր միշտ բոլոր նկարահանումների ժամանակ։ Աշխատանքային առաջին օրերս էին, երբ Տաթևը պայմանավորվել էր մի փաստաբանի հետ, որ ես պետք է գնայի նկարահանման եւ հարցազրույց վերցնեի այդ փաստաբանից։ Այդ օրը պարզվում էր ես նաև համալսարանում ունեմ քննություն, բայց քննությունը բաց էի թողել, քանի որ այդ օր ունեի նկարահանում։ Տաթևը իմանալով, որ նկարահանման պատճառով ես բաց եմ թողել իմ դասը, որը շատ կարևոր էր այդ շրջանում, իսկապես զայրացավ եւ խնդրեց, որ հետագայում նմանատիպ իրավիճակների պարագայում տեղեկացնենք, նկարահանման օր փոխենք եւ առաջնային չդասենք միայն նկարահանումը, որովհետեւ նկարահանման որակը կարեւոր է նաեւ նրանով, որ այդ մարդը լինի հնարավորինս կրթված եւ ունենա մասնագիտական այն գիտելիքներն ու փորձը, ինչ որ կարող է տալ նաեւ համալսարանը։ Այսինքն նա մեզ բոլորիս մղում էր նրան, որ պետք է անընդհատ սովորել, անընդհատ աշխատել, ինքնակրթվել, կատարելագործվել, իսկ այդ գիտելիքները արդեն ներդնել հաղորդաշարի կայացման ու զարգացման գործում։ Այս 10 տարիների ընթացքում ստեղծվել են հարյուրավոր թողարկումներ, նկարահանվել են հազարավոր դեպքեր եւ ուսումնասիրվել մի շարք փաստաթղթեր, անցկացվել են հարյուրավոր հարցազրույցներ, սակայն ամեն մի պատմության ետևում եղել է մարդկանց մի թիմ, որի աշխատանքի առաքելությունը մեկն է եղել՝ ծառայել ճշմարտությանը։ Հաղորդման լրագրողների աշխատանքը հաճախ սկսվել է վաղ առավոտյան եւ ավարտվել ուշ գիշերը։ Երբեմն ժամերով սպասել են կարևոր մեկնաբանության, երբեմն օրերով հետևել մի դատական գործընթացի, իսկ երբեմն ամիսներ շարունակ ուսումնասիրել մի պատմության մանրամասները։ Մենք բավականին լուրջ գործ ենք կատարել ու շարունակում ենք կատարել, որովհետև այսօր կան քաղաքացիներ, ովքեր տարական գիտելիքներ չունեն իրենց իրավունքների մասին։ Չեն կարողանում պաշտպանել իրենց իրավունքները, իսկ սա լայն հնարավորություն է բոլորին, ինչու ոչ նաև լրագրողներին եւ քանի որ հենց այդ նյութերի շնորհիվ է, որ բացահայտում են այնպիսի դեպքեր, այնպիսի փաստեր են ի հայտ գալիս, որոնք նպաստում են գործի հետագա զարգացմանը, օգնում են քննիչներին, որովհետև լինում են դեպքեր, երբ որ վկաները տեսախցիկի առջև մի բան են ասում, իրենց ցուցմունքներում այլ բան են ասում, դատարանում մեկ այլ բան են ասում, արդեն նկարահանման հրապարակում, երբ որ իրենք տվյալ բանը ասում են, լրագրողը գնում է այդ հետքերով եւ փորձում է հասկանալ ճիշտ է արդյոք դա թե ոչ։ Հանցանքի հետքով հաղորդման պատմության մեջ այս պահին հիշեցի, ունեինք դեպք, էլի երեխաներին էր վերաբերվում, դատանի որոշմամբ երեխային, տղա երեխային, չէ, երկու երեխաներին, մայրն ուներ երկու երեխաներին տվել էին մամայի հոգացության տակ, բայց հայրը հրաժարվում էր, աղջկան տվել էր մամային, որդուն ոչ։ Մեկնեցինք Արցախ։ Երկար ամբողջ գիշեր մեկնելուց հետո բախվեցինք ընտանիքի հետ։ Բավականին մեծ վեճի բռնվեցինք, հաջողվեց մեզ գողանալ տղա երեխային եւ բերել Հայաստան, վերադարձրեցինք մամային։ Շատ մեծ պատմություն էր դա, մինչեւ այսօր երևի կհիշեն մեր հեռուստադիտողը։ Գիտեք, ինչ մեծ բավականություն էինք ստացել, որ մայրը վերջապես ունեցավ իր որդուն երկար տարիներ չտեսնելուց հետո։ Նման դեպքերից հետո իմ անձամբ իմ հոգեկան վիճակն էր ավելի կայուն լինում։ Ես ինքս հավատում եի, որ կարողանում ենք հաղորդման շրջանակներում մարդկանց օգնել։ Եվ այդ գիտակցումը, որ ահա հասանք արդյունքի, ստիպում էր հաջորդ խնդրին մարդկանց վերադառնալ նույն ուժով, նույն հավատքով ինքներս մեր հանդեպ։ Երբ մենք ինքներս մեզ հավատում ենք, մեր արած գործին հավատում ենք, արդեն եւ հեռուստադիտողը եւ իհարկե քաղաքացին, ով ունի խնդիր, ավելի շատ էր մեզ վստահում եւ սպասում էր որևէ արդյունքի եւ հավատացեք, արդյունքը շատ ուշ չէր լինում։ Դատարանը կայացրել էր որոշում, որ ամուսնալուծվող զույգի երեխային պետք է
տա մոր մոտ, մոր խնամակալության ներքո լիներ, բայց հայրը առևանգել էր երեխային ու հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը փորձում էր գործը կարճել, կատարողական վարույթը կարճել անհնարինության հիմքով, ասում էին, որ չեն կարողանում գտնել հորը, չգիտեն հոր հասցեն եւ չեն կարողանում երեխային վերցնել հորից ու տալ մորը։ Մենք գնացինք հարկադիր կատարումն ապահովող ծառայության պետի հետ հարցազրույցի, ամենահետաքրքիրն այն էր, որ երբ որ մենք բարձրանում էինք պետի հետ հարցազրույցի, ներքևում կանգնած էր հայրը երեխային գրկած ու ինչ որ ինքը կապ ուներ քրեական աշխարհի հետ, ես ու Ռոբն էինք նկարահանելու օպերատորը։ Ես հիշում եմ, որ հայրը շատ բարկացած երեխային տվեց ինչ որ կնոջ մոտ ու ինքը եկավ սպառնալիքներով, վիրավորանքներով մեզ հետ խոսելու։ Ես այդ պահին Ռոբին շատ ցածրաձայն ասում եմ Ռոբ ֆիքսի անպայման էս պահը նկարի, որ մենք տեսել ենք հորը երեխայի հետ հենց հարկադիր կատարումն ապահովող ծառայության տարածքում։ Ռոբը թաքուն նկարեց, ինքը նկատեց, տվյալ անձը նկատեց, որ օպերատորը թաքուն նկարում է իրեն այդտեղ, ասեց, եթե չջնջեք ու եթե դա եթեր հեռարձակեք, ես գալու եմ ձեր հեռուստաընկերության մոտ, ես գալու եմ ձեր տներ, ձեզ վնասելու եմ սպառնալիքներ։ Բնականաբար մենք հավատարիմ լինելով եւ մեր սկզբունքներին եւ ես էլ տեսակով լինելով համարձակ տեղի չտվեցի այդ սպառնալիքներին ու բարձրանում ենք արդեն պետի հետ զրույցի, ինքը մեզանից ավելի արագ բարձրացավ պետի մոտ, ինչ որ վեճի փորձեց վերածել խոսակցությունը, մեզանից առաջ ինքը մի փոքր զրուցեց պետի հետ ու գնաց։ Երբ որ մենք արդեն գնացինք զրուցելու հարկադիր կատարումն ապահովող ծառայության պետի հետ, ինքն ասեց ինչ հարցեր ունեք եւ այլն, չեմ ուզում շեշտել, որ բաժնում էր եւ ով էր, բայց ասացի ես ճիշտ ասած ունեի ձեզ տարբեր հարցեր, բայց այս պահին մեկն է կարևորը, ես մի հարցը ձեզ ընդհանրապես կարող եմ տալ։ Ասեցի դուք կատարողական վարույթը փորձում եք կարճել այն հիմքով, որ չգիտեք թե որտեղ է երեխան, որտեղ է հայրը, ոչ մի հասցեն չեք կարողանում գտնել, բայց փաստացի այս պահին երեխան ձեր ծառայության տարածքում է եւ հայրն էլ հենց նոր քիչ առաջ ձեզ հետ խոսում էր, այնպես որ կարծում եմ կարճելու հիմք չկա, դուք ազատ եք երեխային հորից վերցնելու եւ դատարանի դատական ակտը կատարածելու, երեխային տալ մորը։ Իհարկե ունեցանք մենք հարցազրույց պետի հետ եւ ես եկա նյութս կառուցեցի հենց այն հիմքով, հենց այնպես, որ մենք տեսել ենք երեխային, եղել է ամեն բան պատմեցի իմ ռեպորտաժի մեջ առանց վախենալու տվյալ անձի սպառնալիքներից ու դա եթեր հեռարձակվեց բնականաբար։ Ես կարծում եմ, որ մենք լուսաբանելուց զատ ավելի մեծ գործ արեցինք տվյալ կնոջ եւ երեխայի համար, որովհետեւ մեր ռեպորտաժից մի քանի օր անց ես տեղեկացա, որ հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը հորից երեխային վերցրել էր եւ փոխանցել էր մորը, փաստորեն մեր լուսաբանումը օգտակար էր եղել, ոչ միայն մենք ներկայացրել էինք խնդիր, այլ մեր ներկայացրածի արդյունքում արդեն որևէ տարբերակ չէր եղել կատարողական վարույթը կարճելու եւ տվյալ անձը արդեն չէր կարողացել թաքնվել եւ երեխան փոխանցվել էր մորը։ Սա ինչի համար ես հիշեցի, որ հաղորդաշարը խնդիրները լուսաբանելուց զատ ինքը ունի հսկայական առաքելություն, որը կարողացել ենք մենք բազմիցս իրականացնել, կարողացել ենք օգտակար լինել մեզ վստահած, մեզ դիմաց շատ քաղաքացիների։ Հետաքննական եւ կրիմինալ լրագրությունը միայն փաստեր հավաքելը չէ, այն նաեւ պատասխանատվություն է, ռիսկ, երբեմն նաեւ անձնական փորձություն։ Լինելով հետաքննական եւ կրիմինալ ուղղվածության հաղորդում, հանցանքի հետքովի թիմը առնչվել է ամենատարբեր մարդկանց հետ, տուժողներից եւ վկաներից մինչև հանցագործությունների մեջ կասկածվող անձինք, նրանց հարազատներն ու շահագրգիռ կողմերը։ Նման աշխատանքը միշտ էլ ենթադրել է բարդություններ եւ ռիսկեր։ Տարբեր տարիների ընթացքում հաղորդման լրագրողները բախվել են սպառնալիքների, հետապնդումների, ճնշումների փորձերի, երբեմն նաեւ դատական վեճերի։ 19 բնակարանը տունը ձերն է։ Մարդ չկա մենակ, ես եմ դուրը չունեմ։ Հաղորդման ընթացքում բախվեցի տարբեր խնդիրների հետ, որոնք հեռուստադիտողը կուլիսներից այն կողմ անգամ չէր պատկերացնում։ Երկար ճանապարհներ, անքուն գիշերներ, հակառակ կողմի հետ մեղադրվող կողմի հետ բախումներ, վիրավորանքներ, սպառնալիքներ, գիշերային զանգեր, ունեինք հեռուստատեսությունում այլ համարով հատուկ հեռախոս, որը հենց հաղորդման համար էր վերցված, մեր անձնական համարների իհարկե չէինք տրամադրում, զանգ էին տալիս, ահաբեկում էին, շատ դժվարություններ հաղթահարեցինք սկզբում հաղորդումը ինքը
շատ դժվար ոտքի կանգնեց։ Մենք ուժեղ գտնվեցինք, ես եւ Տաթևը հաղթահարեցինք։ Ժամանակի ընթացքում ես հասկացա, որ այն բարեհամբույր, բարեխիղճ մարդու մեջ կար թաքնված մեկը, ով կարողացավ դիմակայել տարատեսակ խնդիրների հետ, որոնք իմը չէին, բայց ես ինձ վրա է վերցնում, ես օրերով գիշերները չէի կարողանում քնել, այնքան խորն էի տանում խնդիրները, որ Տաթևը ինձ ասում էր պետք է գնայինք նկարելու, ասում եմ սպասի մի հատ տրամադրվեմ, որպեսզի կարողանամ տակից դուրս գալ։ Ինձ համար շատ դժվար է։ Սահմարկեցուցիչ դեպքերի ես անդրադարձել, դու գալու ես, լսել ես դեպք, գալու ես, գրելու ես, ռեպորտաժ ես պատրաստել մի բանի մասին, որը դեռ սարսափեցնում է քեզ։ Չգիտեմ, որդին սպանել է մորը, այրել է, մեկը երեխային նետել է աղբանոցը, տարբեր դեպքեր ու սպառնալիքներ այդ ֆոնին, ինձ չլուսաբանեք, իմ դեպքը չտակ եթեր, ես գալու եմ ձեր բնակարան, ես վառելու եմ ձեր տունը, ձեր մեքենան, ես սպանելու եմ, այս ամեն ինչի ֆոնին մնալ համարձակ եւ չտրվել սադրանքներին ու հավատարիմ մնալ մասնագիտական առաքելությանը դժվար է, ինչ որ պահի դու կարող ես կոտրվել, ինչ որ պահի դու կարող ես հրաժարվել քո երազանքներից ու նպատակներից վախի ֆոնին։ Տաթևը եղել է այդ ժամանակ այն մարդը, ով բռնել է ձեռքս ու չի թողել վախենալ։ Հենց այդ համարձակությունը շարունակելով ես հասկացա, որ հատկապես քրեական ոլորտով պետք է շարունակեմ, այսօր որ ես որոշել եմ դառնալ փաստաբան հենց քրեական ոլորտով, կարծում եմ այդ համարձակությունը ինքնին արդեն թողել է իր հետքը ինձ վրա նաև։ Սպառնալիքներ, զանգեր, անգամ գիշերային ժամերին, քրեակատարողական հիմնարկներից են եղել շատ զանգեր, այս դեպքի մի անդրադարձեք, ձեզ կբառենք, ձեզ կսպանենք եւ մի շարք են եղել այդ սպառնալիքները, որոնք որ առաջին հայացքից ուսանող լրագրողի համար մի փոքր այսպես վախեցնող են, բայց Տաթևը երբևէ լրագրողներին միայնակ չի թողել, միշտ կանգնել է մեր կողքին եւ իր հետ այդ բոլոր խնդիրները անգամ դատական process-ները, որոնց միջով Տաթևի հետ համատեղ անցել ենք, շատ թեթև ու հանգիստ էին անցնում։ Եղել են անգամ դեպքեր, երբ հրապարակված նյութերը դժգոհություն են առաջացրել որոշ անձանց կամ խմբերի շրջանակում։ Սակայն այդ ամենը չի փոխել աշխատանքի գլխավոր սկզբունքը՝ առաջնորդվել փաստերով, պահպանել մասնագիտական էթիկան եւ հավատարիմ մնալ հանրության տեղեկացված լինելու իրավունքին։ Մի զրոյի պատմություն, այսպես էր վերնագրված նյութը, եթե չեմ սխալվում, հետաքննություն իրականացրեցինք եւ իսկապես պարզվեց, որ տվյալ անձը որևէ խնդիր չի ունեցել, ինքը երաշխավոր էր հանդիսացել։ Քանիցս այո զանգահարել էին մեզ այդ նյութի հետ կապված, որ հեռացնենք, որ եթե չհեռարձակվի, բայց մենք անդավաճան մնալով մեր հաղորդման սկզբունքին մինչև վերջ պայքարեցինք եւ բարեբախտաբար դրական ելքով տվյալ գործը ավարտ ունեցավ։ Այս տարիների ընթացքում, չնայած հաղորդման բարդ բովանդակությանը, դժվար եւ ծանր դեպքերին, հաղորդման լրագրողները ունեցել են նաեւ զավեշտալի պատմություններ, որոնցով կիսվեցին մեզ հետ։ Դուբլ մեկ։ Ոչ աշխատանքային օրեր, առավոտյան արթնացա, հեռախոսից զանգ եկավ քննչական կոմիտեից։ Քննիչը Լուսնե Քոթանջյանի հետ եմ խոսում, ասում եմ, այո, ձեր վրա բողոք կա, խնդրում եմ մոտեցեք քննչական կոմիտե։ Դե ասում եմ էլի շատ լարված հաղորդում, ես նոր եմ քրեական աշխարհում, քրեական հաղորդման մեջ ներգրավված, չեմ պատկերացնում ինչա կատարվում, խառնվեց իրար, ասի լավ խնդիր չկա, ես ինչ ժամին կմոտենամ, հեռախոսն անջատեցի, զանգ տվեցի, զանգ եմ տալիս Տաթևին, որպեսզի ասեմ ինչա տեղի ունեցել, ու նաև ճամպրուկս եմ դասավորում։ Ճամպրուկս փակեցի ու Տաթևին ասում եմ, Տաթև, ես հիմա դնում եմ SSS հագուստները եւ երեկոյան զգեստներ առյալ։ Դա դարձել էր հանցանքի հետքով հաղորդման պատմության մեջ երկար ժամանակ ասելիք, միշտ պատմում էինք, ծիծաղում էինք դեպքի հետ կապված։ Մի կին էր մեզ զանգահարել, ով պնդում էր, որ իրեն բռնաբարության են ենթարկել, բայց արարքը որևէ իրավական հետևանք չի ստացել։ Բնականաբար այդ մասին տեղեկացրի Տաթևին, ով որ ասեց, ոչինչ կսպասենք, թող գա լսենք, խնդիրը նոր կգնանք արդեն մեր հետագա անելիքներին։ Կինը եկավ, շատ բարձրահասակ, գեղեցիկ կազմվածքով, մուշտակով, բարձրակրունկներով, նուրբ դիմահարդարմամբ, էլեգանտ մի կերպար։
Մտավ աշխատասենյակ, մոտ 30-40 րոպե ներկայացնում էր խնդիրը, ասում, որ ռուսական լրատվամիջոցները ևս անդրադարձել են այս խնդրին, բայց Տաթևի հարցերին զուգահեռ ես փորձում էի տարբեր հարթակներով գտնել տեղեկություն։ Փորձում էի փորփրել Datalinx դատական տեղեկատվական համակարգը, բայց որևէ քրեական գործ չկարողացա այնտեղ գտնել։ Պատմությունը երկար պատմելուց հետո նա առաջարկեց, որ կարող է ցույց տալ այն մարդու նկարը, ով իրեն բազմիցս բռնաբարել է։ Եվ պատկերացնում եք, նա մեզ ցույց տվեց Մուլթերոսի նկար։ Ես դեռ նոր էի ընդունվել աշխատանքի, նկարահանող խմբով պետք է մեկնեինք դեպքի վայր, Եղեգնաձոր, սպանություն էր տեղի ունեցել։ Այնտեղ բարձեցինք, որ մեղադիաներից մեկը Սարի վրա է բնակվում։ Ես էլ այդ օրը բարձրակրում կոշիկներ էի հագել։ Հիմա դժվարությամբ ու բարեբախտաբար բարձրացա ու հասանք, նկարահանումը իրականացրեցինք, երբ որ ավարտեցինք, մեր օպերատորը շուտ էր դուրս եկել։ Ես գործընկերոջս հետ դեռ այնտեղ հարցազրույց էի անցկացնում, ճշտելու խնդիրներ կար, հարցեր կային։ Ավարտեցինք, դուրս եկանք ու հիմա ես պետքա իջնեի, ինքն էլ եղանակը շատ վատ անբարենպաստ պայմաններ էին ու ձյուն էր տեղում։ Հիմա կանչում եմ օգնության, օպերատորն ու վարորդը չեն գալիս։ Ես այս բարձրակրումներով, այս ճաղաբանդակներից բռնվելով իջա ճանապարհի կեսին ընկա ու այս իմ կոշիկները երկու կրումն են ջարդվեց, ես չէի կարողանում, չկարողացա այդպես տուն հասնել այդ օրը։ Մենք Մասիսում նկարահանում ունենք, Մասիսի բնակարաններից մեկում գողություն էր տեղի ունեցել ու գնացել ենք այդ բնակարան նկարահանման, դուժողներ մի կին էր, տանը մեզ էր սպասում։ Երբ որ մենք ներս մտանք, տունը այդ նույն խառնաշփոթ վիճակով էր, ինչպես որ եղել էր դեպքի ժամանակ, մի գող մտել էր բնակարան, պարզելով որ բնակարանում մարդ չկա, ինքը ինչ որ բաներ էր փնտրել, դարակներ էր քանդել, բայց այն պահին, երբ որ հասկացել էր, որ բնակարանը շրջապատել էին, որովհետև ոստիկանություն օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ այդ բնակարանում գողություն է այս պահին տեղի ունենում։ Այս գողը որոշել էր, որ ինքը պիտի ձևացնի, որ ինքը գող չի, ու դուժողի տանից հայտնաբերել էր կոնյակ խոհանոցից, սառնանից վերցրել էր կոնյակ, ձու էր գտել, ձվածեղ էր պատրաստել, ընդ որում ձվածեղը թավայով չէր պատրաստել, կաթսայով էր, ինչ որ խորը կաթսայի մեջ ձվածեղ էր պատրաստել ու ինքը ձևացրել էր, որ ես սոված մարդ եմ, եկել եմ այս բնակարան հաց ուտելու, ես գող չեմ, ոչ էլ գողություն էի անում, ինչ որ ոստիկաններն ասում են, երբ որ մենք կարողացանք դուռը կոտրել ու ներս մտնել, մենք հայտնաբերեցինք իրեն այն պահին, որ ինքը ձվածեղ է ուտում ու կոնյակ է խմում։ Այդ պահին ես որոշեցի, որ պիտի գողի գործողությունները անեմ, էլի ստենդափով պիտի ոնց որ հանրությանը ներկայացնեմ, այս տանը գողությունը ոնց էր պլանավորվել իրականացվել։ Կոնյակի փոխարեն մենք թեյ պատրաստեցինք, կոնյակի գույն բաղադրություն ստացանք, ու ես իբր կոնյակ եմ խմում, ձվածեղ եմ պատրաստում տուժողի տանը ու ստենդափ ենք, էլի այդպես ներկայացնում, շատ զավեշտալի էր, որտեղ ոստիկանությունն չէր պատկերացնում այդ պահին այդ գործողությունները, ոստիկանից հետ ձույա կոտրում, ինչ որ ձվածեղ ենք պատրաստում, շատ հետաքրքիր նկարահանում ստացվեց։ Զավեշտալի դեպքերից, երբ անդրադառնում ենք ինքնագլորներով տեղի ունեցած վթարներին, եւ ես ինձնից գոհ որոշել եմ ինքնագլորով ստենդափ նկարահանել եւ հենց առաջին իսկ ոդքս դնելուն առաջին անգամ էի փորձում վարել, ոդքս դրեցի ու վայր ընկա, ոդքս այնքան տենց խորը վերք էր եղել, վնասել է, ստիպված դարան ինձ բժշկական կենտրոն, որպեսզի առաջին բուժօգնություն ցույց տան, ոդքս կարեցին տեղում, բայց անկախ այդ ամենից որոշեցի, որ միևնույն է ստենդափը պետք է լինի։ Եվ պատկերացրեք բժշկական կենտրոնում պարկած, ոդքս կարում են այնտեղ բժիշկները եւ ես ստենդափ եմ անում։ Առանց հանձնվելու, անտեսելով ցավը, որպեսզի մեր հաղորդաշարի այդ հատվածը ամեն դեպքում լրացնենք։ Ես ընդհանրապես նկարահանումները շատ դժվարությամբ եմ կյանքի կոչել, թե պրոցեսին մասնակցելը, թե ինտեգրվել այդ ամեն ինչի մեջ, թե գործերի բազմաբովանդակությունը նկատի ունենալով շատ դժվար եմ ինտեգրվել այդ ամեն ինչին ու որոշակի կոմպլեքսներ եմ ունեցել տեսախցիկի հետ աշխատելու մի քանի դերբագով հազիվ կարողանում ենք 1-2 ստենդափ ստանալ։ Մի անգամ էլ հիշում եմ էլի Գյումրիում էր նկարահանման գնացել էինք, պետք է ստենդափ անեի ու տվյալ դեպքը տեղի էր ունեցել Աղբավայրում։ Ես էլի բարձրակրումներով, սպիտակ զգեստով
հայտնվել այդ աղբավայրում։ Տաթևին շատ են սիրում մեր քաղաքացիները, հեռուստադիտողները եւ այդ սերն ու վստահությունը, որ ինքը վայելում է, անսահման է եւ շատերը զանգահարում են եւ ուզում են անձամբ Տաթևի հետ խոսեն, անձամբ Տաթևին տեսնել եւ օրերից մի օր այդպես մի տատիկ է զանգահարում ու շատ է խնդրում, որ Տաթևին տեսնի, Տաթևն էլ իր ծանր գրաֆիկի մեջ հազիվ հարմարեցնում է, որպեսզի այդ հանդիպումը տեղի ունենա։ Մինչ Տաթևը կհանդիպեր քաղաքացու հետ, ես նկարահանման եմ լինում։ Եվ քանի որ աշխատանքային ժամից հետո էր հանդիպումը, իսկ Տաթևը միշտ բարձրակրունկներով, կոստյումով, եթերում այսպես հագնված, պատրաստված միշտ ներկայացել է, այդ օրը եկել էր առօրյա հագուստով, ոչ բարձրակրունկներով, հավաքած մազերով եւ ներկայացել տատիկին որպես Տաթևիկ Գալստյան, բայց տատիկը այսպես թերահավատորեն նայել էր, չէր ճանաչել Տաթևին, բարկացել էր, պահանջել էր, որ Տաթևը գա ու հենց այդ իր բարկության պահին ես նկարահանումից բարձրակրունկներով, կոստյումով ներս եմ մտնում եւ տեսնում է ինձ շփոթում Տաթևի հետ եւ ասում. «Վայ, Տաթև ջան, ես հենց ձեզ էի ուզում տեսնել» եւ մենք Տաթևի հետ ծիծեղում ենք ու երևի ամբողջ ընթացքում ինչ խոսել ենք այս կինը ամբողջ ընթացքում ինձ է նայում, ինձ հետ է խոսում, թեև իրավական բոլոր լուծումներն ու պատասխանները տալիս էր Տաթևը, բայց մինչև վերջ ինքը հավատում էր, որ Տաթևը ես եմ։ Եվ այդպես էլ չկարողացանք իրեն համոզել, որ իրականում Տաթևը իմ կողքին նստած անձնավորություններ, ոչ թե ես։ Յուրաքանչյուր հաջողված նախագծի հետևում կանգնած է մարդ, ով ոչ միայն ղեկավարում է, այլև իր օրինակով ձևավորում թիմի արժեքներն ու աշխատելավոճը։ Այս հաջողությունների ճանապարհը դժվար կլիներ պատկերացնել առանց այն մարդու, ով տարիներ շարունակ հավատացել է իր թիմին, աջակցել յուրաքանչյուր գաղափարի եւ ստեղծել միջավայր, որտեղ հնարավոր է դառնում անհնարը։ Այն, ինչ հիմա լսում եք, մեր ղեկավարի համար լիովին անակնկալ է։ Նա չգիտի, որ հաղորդման այս հատվածում որոշել ենք խոսել հենց իր մասին։ Տաթևին ճանաչել եմ ոչ հեռուստատեսությունից, Տաթևին շատ ավելի վաղուց եմ ճանաչել, ինքը ինձ համար յուրահատուկ մարդ է եղել, ես որպես լրագրող, որպես փաստաբան, որպես իրավաբան գործընկերներիցս կառանձնանամ եւ խոսեմ նրա մարդ տեսակի մասին։ Տաթևի ուժեղ մարդու տեսակը փոխանցվել է նաեւ ինձ։ Ես այդպեսին չեմ եղել, երբ եկել եմ հանցանքի հետքով հաղորդում։ Ես ավելի մեղմ բնավորությամբ եմ եղել։ Տաթևը ինձ շատ ուժ է տվել։ Իրավական հարթակում շատ գիտակցում է տվել։ Շատ է օգնել, որպեսզի որպես լրագրող քրեական հաղորդման մեջ կատարելագործվեմ։ Նրա արած գործը այսօր շատ կարևոր է մեր հանրության համար։ Ես ուզում եմ այս հաղորդումը երկար տարիների կյանք ունենա։ Նա այնքան ուժեղ մարդ է, որ փոխանցվում է այդ ուժը հաղորդումից դուրս էկրանից դուրս մարդկանց։ Նրա խոսքը այնքան հստակ է, որ կարողանում ես հավատալ արդեն ինքդ քեզ քո ուժերին։ Էներգիան Տաթևի շատ ուժեղ է։ Ինձ թվում է այս լրագրողները, մենք այս թիմը լրագրողները, ջերմ թիմը, որ տարիների ընթացքում ձևավորվել է ինձանից հետո աղջիկներին ես ընթացքում տեսել եմ, ծանոթացել եմ, շփվել եմ, լսել եմ եւ հեռուստատեսությամբ հետևում եմ, բոլորն ունեն Տաթևի կողմից փոխանցված լիքը ուժ, եռանդ, գիտակցում եւ ամենակարևորը մարդկանց հավատալու, մարդկանց ընկալելու, մարդկանց դրության մեջ մտնելու ունակություն, դա այսօր շատ կարևոր է։ Եղել են դեպքեր, զանգ են տվել, անհեթեթ թեմա է թվացել, մտածել ենք պետք է չի նույնիսկ անդրադառնալ, բայց սակայն որոշել է Տաթևը, ես ասել եմ ուշ արդեն Տաթև թող մնա վաղը կամ ինձ թվում է կարևոր չի հաղորդման շրջանակներում անդրադառնալ, ոչ, պետք է լսենք, հասկանանք, նոր որոշում կկայացնենք։ Տաթևից իրականում անկեղծ ասեմ, ես շատ բան եմ սովորել։ Առաջին այն, որ առհասարակ կենտրոն հեռուստաընկերությունում ես հասկացել եմ, թե ինչ է հետաքննական լրագրությունն ու անաչառությունը։ Իրավական լուրջ գիտելիքներ եմ ձեռք բերել, հեռուստատեսությունում փորձ, հետո Տաթևը այնպիսի անձնավորություն է, որ երբեք լրագրողին մենակ չէր թողնում, երբեք, ցանկացած պարագայում, ցանկացած հանգամանքում Տաթևը միշտ մեր կողքին է կանգնած եղել, թե դժվարությունների ժամանակ, թե աշխատանքի ժամանակ, թե բաց թողումների ժամանակ։ Բաց թողումները իհարկե բացահայտ մեզ ասել է ու մենք
դրա հիման վրա փորձել ենք մեր թերությունները շտկել։ Շատերը թերահավատ էին, մտածում էին, որ աղջիկ, ով հայտնվել է մի միջավայրում, որտեղ անդադ քրեական պատմություններ են, տարբեր դեպքեր, որոնք ունեն իրավական տարաբնույթ հետևանքներ, մտածում էին ի վերջո ոնց է գլուխ բերելու այս ամեն ինչը, բայց ասեմ, որ շատ համարձակ է եւ թիկունքից ունեի Տաթևին, ով ամեն հարցով մեզ աջակցում էր։ Չկար որևէ խնդիր, որ մենք չկարողանայինք այդ հարցով իրեն դիմել։ Նա անվերապահորեն մեզ աջակցում էր, օգնում ցանկացած հարցում։ Յուրաքանչյուր խնդիր վստահ ենք, որ իր օգնությամբ ու աջակցությամբ հաղթահարելի է։ Հաղորդաշարը ինձ շատ բան է տվել։ Եթե փորձեմ մասնագիտական տեսանկյունից ասել, անթիվ անհամար, բայց նաև մի շատ կարևոր ձեռքբերում եմ ունեցել հաղորդաշարի շրջանակում։ Ինչպես ասում են, կենտրոն հեռուստաընկերությունը տուն է, մեծ ընտանիք, որտեղ ձևավորվում են մի շարք նոր ընտանիքներ։ Ես իմ ամուսնու հետ ծանոթացել եմ հենց հանցանքի հետքով հաղորդաշարի շրջանակներում։ Մենք գործընկերներ ենք, ընկերներ եւ այնուհետեւ արդեն ամուսիններ։ Հաղորդաշարը կոնկրետ ինձ համար եղել է դպրոց։ Ես համարում եմ, որ այն 3.5 տարին, որ ես աշխատել եմ հանցանքի հետքով հաղորդաշարի համար, հանրության համար, բայց դա նաև եղել է ինքս ինձ համար։ Ես համարում եմ, որ ես անցել եմ կյանքի դպրոց եւ մասնագիտական դպրոց։ Տաթևին էլ համարում եմ ինձ համար ուսուցիչ, որովհետեւ դա սկիզբն էր իմ հեռուստատեսությունում աշխատելու, սկիզբն էր եւ դժվար է սկսել դատաիրավական լրագրությունից, երբ որ դու նոր ես ձևավորվում որպես լրագրող։ Ես իհարկե փորձ ունեի քաղաքական լրագրության, ազգային ժողովում լուսաբանումներ, մասնագիտական, փորձ ունեի իհարկե քիչ թե շատ, ամեն դեպքում 1.5 կամ 2 տարվա մասնագիտական փորձ ունեի, բայց կենտրոն հեռուստաընկերությունում ու հանցանքի հետքով խմբագրությունում ես իմ կյանքի ամենամեծ դպրոցը անցա այդ ժամանակ։ Ես դա համարում եմ հենց ամենակարևոր սկիզբը ինձ համար, որովհետև եւ համարձակությունը եւ գրիչը, որը ձևավորվում է քո ձեռքին, ամենակարևորն է եւ հեռուստաընկերության համար աշխատելն էլ հեշտ չէ, աշխատել դատաիրավական լրագրություն լուսաբանելով։ Դա ինքնին արդեն բարդ է, երբ որ դու նոր ես սկսում։ Տաթևն էր ինձ համար ուսուցիչ էր նաեւ համարձակ մնալու, այդ համարձակությունը չկոտրելու համար։ Հանցանքի հետքով հաղորդաշարը, ինչպես իմ մյուս գոլեգաներին, գործընկերներին, ինձ էլ տվել է ուժ, համառություն, սկզբունքայնություն, կրթել ինձ որպես թե մարդ, թե որպես լրագրող իրավական ոլորտում։ Հանցանքի հետքով հաղորդաշարի շրջանակներում որպես իրավական լրագրող կայանալը ինձ համար կարևոր էր եւ կարծում եմ, որ այն ջերմությունը, որ ես ստացել եմ քաղաքացիներից, այն շնորհակալական խոսքերը, իրենց զանգերը, որ ամեն եթերից հետո զանգարում եւ շնորհակալություն էին հայտնում, որ կարողացել է հաղորդաշարը իրենց որևէ աջակցություն ցուցաբերել, ամենակարևորն ու թանկն է։ Քանզի մենք բոլորս աշխատում ենք ոչ թե ուղակի եթեր ապահովելու, ուղակի այսպես ցուցադրելու քաղաքացիների խնդիրները, այլ բոլորս սրտացավորեն մոտենում ենք նրանց խնդիրներին, պայքարում նրանց հետ եւ ցանկանում, որ իրենք հաջողեն եւ հասնեն արդարադատության։ Հանցանքի հետքով հաղորդաշարի առանձնահատուկ կերպարը հենց հաղորդման հիմնադիր ղեկավարն է Տաթևիկ Գալստյան, որովհետեւ այս ամբողջ 10 տարիների ընթացքում զավեշտալի դեպքերը, իրավական խնդիրները, անգամ այդ սպառնալիքները, որոնք եղել են հաղորդման շրջանակներում, այդ բոլորի դեմ ինքն է պայքարել եւ կանգնած է եղել բոլորիս կողքին եւ որպես ղեկավար եւ որպես մարդ եւ որպես գործընկեր եւ որպես ընկեր եւ կարելի է ասել ընտանիքի անդամ եւ իր հետ բոլոր այդ սպառնալիքները, դատական process-ները այսպես շատ թեթև հանգիստ են անցել եւ կարծում եմ, որ հաղորդաշարը չէր լինի եւ չէր կարողանա 10 տարի լինել եթերում, եթե մենք չունենայինք Տաթևիկ Գալստյան, որովհետեւ իր շուրջ է համախմբվում այս բոլոր։ Լրագրողական գործունեությանը զուգահեռ այսօր Տաթևիկ Գալստյանը շարունակում է իր գործունեությունը նաև որպես գործող փաստաբան, հավատարիմ մնալով արդարության, օրինականության եւ մարդու իրավունքների պաշտպանության սկզբունքներին։ Այս 10 տարիների ընթացքում հաղորդաշարը եւ նրա ստեղծագործական թիմն արժանացել են բազմաթիվ գնահատանքների, շնորհակալագրերի եւ պարգևների պետական ու մասնագիտական կառույցների կողմից։ Սակայն բոլոր այդ գնահատականներից առավել կարևոր
կարևոր է այն վստահությունը, որը տարիների ընթացքում ձևավորվել է հեռուստադիտողի եւ հաղորդման միջև։ Շնորհակալական խոսքեր շատ ենք լսել, անկեղծ ասած դրա պակասը չենք ունեցել, որովհետև ավելի շատ փորձել ենք օգտակար լինել, քան լուսաբանել։ Մենք դեպքեր ենք ունեցել, որոնք չենք լուսաբանել, որովհետև կարիքը չի եղել դրանից նյութ պատրաստելու, լուսաբանելու, բայց մենք տեսախցիկից այն կողմ աջակցել ենք մեզ դիմաց քաղաքացուն, օրինակ Տաթևը իրավական խորհրդատվություն է տրամադրել կամ ուղղորդել ենք հանրային պաշտպանի գրասենյակ, փաստաբանների պալատ, մեզ գործընկեր շատ փաստաբանների խնդրել ենք անվճար իրավաբանական խորհրդատվություն են տվյալ անձանց տրամադրել, այսինքն իրենց խնդիրը մենք կարողացել ենք բավարարել, կարողացել ենք օգտակար լինել, լուծվել է անձի խնդիրը, մենք դա գովազդի չենք վերածել, չենք լուսաբանել, ռեպորտաժ չենք պատրաստել, բայց մեզ դիմաց քաղաքացուն մենք կարողացել ենք օգտակար լինել։ Մենք շնորհակալ ենք եղել մեզ օգնող գործընկերներին, քաղաքացիները շնորհակալ են եղել հաղորդաշարին իրենց օգնելու համար, որովհետև հաղորդաշարի նպատակն էլ ինքնին հենց դա է եղել, ոչ թե խնդիրը լուսաբանել, այլ օգտակար լինել հանրությանը, անձի իրավագիտակցությունը բարձրացնելուն միտված հաղորդաշար է ինքը, եւ կարծում եմ, որ այսքան տարիների ընթացքում շնորհակալությունների պակաս մենք իրոք չենք ունեցել։ Անձը իր փաստաբանի հետ միասին շնորհակալություն էր հայտնում հաղորդաշարին տարիներ ի վեր խնդրին անդրադառնալու, միշտ խնդիրը հնչեղությամբ բարձրաձայնելու համար ու արդի պահելու համար մինչև լուծումը գտնելը։ Անձին դատապարտել էին 7 տարի ազատազրկման, 1.5 տարի անց անձը արդարացվել էր եւ ազատ էր արձակվել։ Եկել էր հեռուստաընկերություն, մենք դա հեռարձակել ենք եթեր արդեն, եկել էր հեռուստաընկերություն եւ հատուկ շնորհակալություն էր հայտնում հանցանքի հետքովի նկարահանող խմբին տարիների վեր իր խնդիրը լուսաբանելու եւ հավատալու համար, որ ինքը մեղավոր չէ եւ արդարացվելու է մի օր։ Հանցանքի հետքով հաղորդաշարին մաղթում եմ անխափան եթերներ։ Վստահ եմ միասին տոնելու ենք 20, 30, 40, ինչու՞ չէ նաև 50-ամյակը։ Իսկապես մաղթում եմ ձեզ բազում հաղթանակներ, որովհետև արդեն Տաթևն էլ փաստաբան է եւ ինքն էլ իր գործի գիտակ է համարվում։ Կարծում եմ, որ շատ օգտակար կլինի դրանով մեր հանրությանը։ Մաղթում եմ, որ հանցանքի հետքովը երկար ապրի, 10-ամյակն ենք նշում, ես 20-ամյակին էլ կուզեմ սիրով խոսել ու շատ կուզեմ, որ հաղորդաշարը դեռ բազմաթիվ քաղաքացիների խնդիրների լուծում տա եւ շնորհակալությունները, որ միշտ լսել ենք, շարունակական լինեն։ Հանցանքի հետքով հաղորդաշարին մաղթում եմ շատ 10-ամյակներ, մաղթում եմ, որ հաղորդաշարը միշտ հավատարիմ մնա իր սկզբունքներին եւ որևէ կերպ չտրվի մարտահրավերներին։ Իրանի հետ գործարքի կնքումը շատ է հետևական։ Հանցանքի հետքը արդեն 10 տարեկան է։ Ես սրտե շնորհավորում եմ ստեղծագործական խմբին իրենց շատ կարևոր ու բարդ աշխատանքի առումով, քանի որ նրանք մեր հանրությանը իրազեկում են թե քաղաքացիական, թե քրեական իրավունքի առումով։ Իդեպ ասեմ, ես էլ բավականին երկար ժամանակ եղել եմ ստեղծագործական խմբի անդամ։ Նշանակում է ինձ էլ եմ շնորհավորում։ Լավ լինեք։ Այսօր 10 տարի անց մենք ոչ միայն ամփոփում ենք անցած ճանապարհը, այլև արժևորում այն մարդկանց, ովքեր եղել են այս պատմության մի մասը՝ լրագրողներին, օպերատորներին, խմբագիրներին, փորձագետներին, գործընկերներին, հյուրերին եւ իհարկե մեր հեռուստադիտողներին։ Այ Էլիզաբերն ես դու։ Պարզվում է այս շամփուրը նախատեսված է ոչ միայն։ Կարող ենք գլխով արագորը մի բան արա իմանամ, որ կարամ սկսեմ։ Եվ դա հայտնվել է դատախազության ուշադրության կենտրոնում։ Օ, այնքան եմ մրսում, լալոշի պես եմ խոսում։ Հա? Պարզվում է այս շամփուրը նախատեսված է ոչ միայն խորոված պատրաստելու համար, այլ նաև այն հիանալի միջոց է հանցագործությունը քողարկելու, սակայն սա միայն թվացial պարագայում եւ ոմանց համար։ Ես ինձ ապուջան կազարեի կտասում են ասում, դու հետո հենց պրծնի կարած կասած անջատ ես։ Ova! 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 Javelis Biochekos. Մեկ են ավելը հանեմ կելը։
Լավա տեսել ես լսի։ Ես իսկ կոմեդիա եմ լսի։ Տենց իջնելով գամ դու պատկասում ես նյութի սկզբում ես պրոստը իջնում եմ։ Մի վարկյան, մի րոպե։ Մոռացա ինչ պիտի ասեի։ Գրիլի նկատի, գրիլը ոնց մի բանանի։ Ասա կրվում են, որ գնան հաց, թե ովա իրանցից գնալու հաց բերի, այսինքն մեր կրվելը քչի, թե ովա գնալու հաց բերի, կրվի հետս։ Ինչ ես ծիծաղում։ Ինչ էի ասել, նոր մի բան ասի, լավ, կենտրոնանում եմ, որ չընկնեմ, մոռանում եմ, ինչ պիտի ասեմ։ Աղմուկը շուռ էի գալի տեսար։ Լավ, որ գլորվեմ, ձեռքերը սերևում, անցեք, ձեռքերը սերևում, մի րոպե։ Եվ այսպես ավարտվում է մեր աշխատանքային շաբաթը։ Իսկ այս պահին ձեզ հիշեցնեմ, որ մեզ հետ կապ հաստատելու համար ձեր էկրաններին հայտնվել են հեռախոսահամարներ։ Զանգահարեք, գրանցվեք, այցելեք մեզ հիշելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։